Ganin kna karavarman marmine inch vor khayler anum en hends irenk asinken giten vor himnakanum et perra khagakatsiakan hasarakutyan nerkayatsitsichnern en tanum asin yeritasartneri masnaktsayutyun apahovelu hamar ha nants tegiak pavuma vor iran kornak karogen masnaktsel avakanun isterin kam khortaktsakan marmineri michotsov inch vor kerp irents Et khmtile inke yerkov tsanapara asinken օրենքով բավական այդ նույնի մասած թվականներին թիմ օրենքում մասնակցության հետ կապված բավական առանձին հոդվածներ ագրվել նույնիսկ տեղական համայնքի ղեկավարի վրա դրվել է հստակ պարտականություն թե ոնց ապահովի այդ մասնակցությունը շատ համայնքներ իրենք նաև երիտասարդական խորհուրդներ են ձևավորում ինչ որ նախաձեռնություններ մենք այսօր ունենք շատ համայնքներ որոնք որ բյուջե ռեսուրս են դնում գրանտներ տալու համար տեղական ՀԿ-ներին, որը նախկինում չի եղել, հա, բայց այսօր բավական տարածված է։ Բոլոր 5000 եւ ավելի համայնքները արդեն այսօր 5-ից ցածրում են։ Իրենց ավական նիստերը հերարձակում են։ Այսինքն բաց թափանցիկության առումով այդ խնդիրը չկա, բայց կա նաեւ երիտասարդության հակառակ կողմից ակտիվության խնդիր, հա։ Այսինքն երբ օմանի մի հատ իրավիճակա, երբ որ իրար պետք է հանդիպացնել։ Նույնիսկ օրինակ մեր Փարակար համայնքում այսօր էլ նոր երիտասարդ իշխանությունն է, հա, եւ համայնքի ղեկավարը եւ տեղակալը։ Նախկինում ես էլ եմ շատ փորձեր արել, բայց նայեք արդեն ինչքան ժամանակա ջանքեր որ կիրառվում է, երիտասարդությունը մի տեսակ քիչ մոտիվացված է։ Ես հասկանում եմ, որ նաև քիչ օրինակներից է, որովհետև համայնք քիչ փող ունենալով քիչ ռեսուրս է դնում կամ չի դնում, իսկ դա 1-2 արդեն հրապուրից չի։ Եթե համայնքը ունենա ռեսուրս ու ռեսուրս տնի, ուրիշները կնայեն այդ օրինակով, այլ համայնքի օրինակով կգան։ Բայց մենք ունենք նաև շատ լավ օրինակներ, ասենք փոքր մեծ տարբեր համայնքներում, որ ինչ որ քայլեր անում են։ Բայց այդտեղ անելիք շատ-շատ կա։ Իհարկե։ Հիմա հույս ունենք, որ այս սեմինարներն էլ իրենց արդյունքը կբերեն, որ ակտիվ խմբեր կլինեն, գաղափարներով կսկսեն համագործակցել։ Ցանկացած տեղական իշխանության համար հասարակական այդ խմբերի հետ համագործակցությունը շահեկան է, որ քաղաքական առումով, որտեղ ինքը դրանով կարողանում է կապ ստեղծել, աշխատանք ցույց տալ, երբեք ոչ մեկը չի հարամարի ասի գնացեք չեմ ուզում համագործակցել, հա։ Այսինքն դրա համար եմ ասում տեղական իշխանություններն ու հասարակական կազմակերպությունները բնույթով բնությունից իրար շատ նման են։ Իրան այդ լեզու արագ կգտնեն։ Այսքան։ Մի հարց կարելի է։ Այո։ Ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը Հայաստանում ավականիների, այսպես ասած, կայացած ինստիտուտ կա ձեզ։ Հասցեական, ինստիտուցիոնալ առումով կրկնում եմ, եթե մեջ ռեսուրս չկա, ավականի չի կարա լինի։ Եթե չկա ռեսուրս, որի շուրջ, հա, ոնց որ մոտիվացիա լինի կրկել բորբոքվել, ավականի վերածումը ձևական մի մարմնի։ Այստեղ է խնդիրը ավելի շատ էլ։ Իրականում Հայաստանում կոնկրետ գյուղական բնակավայրերում կա մի կարծրատիպ, կոնկրետ ավականիներն են պատկերացնում, որ եթե կա համայնքապետ, ուրեմն իրեն երկրորդական են, այնինչ դա մնաց խալ է, իրականում պետք է ավականի լինի, չէ՞, առաջինը։ Նայեք, որտեղ որ օրինակ ռեսուրս կա, ինչ որ ակտիվությունը սկսում է, կրկնում եմ, ռեսուրսի մեջ է հարցը, օրինակ ես ավականում անդամ եմ, հա, ես օրենսդրությունը լավ գիտեմ, ես ունեմ գաղափարներ, բայց եթե որ եթե մենք նստում ենք ավականում իստի բյուջեն, բերում է համայնքի ղեկավարը, աշխատակազմեր պատրաստած, ու բյուջեն բաշխելուց բոլորը գնում է այս երկու մանկապարտեզ, այս մշակույթի տուն, մյուսը տակը բան չի մնում, հասկանում եք, այստեղ արդեն որևէ ակտիվություն դրսևորելու դաշտ չի ա, չի մնում, էլի, հասկանում եք։ Այսօր էլ կառավարությունը, ասենք, այդ սուբսիդավորման ծրագրերի պայմանը նենց է դնում, որ համայնքը եղած չեղածը պետք է հավաքի մի կացայի մեջ, մի զամբյուղի մեջ, որ 2 կիլոմետր ասֆալտ տանի։ Այդ էլ դրվում ես, համայնքում այլևս 365 օր անելիք չկա։ Մնում է ֆորմալ ավականին հավաքվի, ինչ որ ձևական որոշումներ կայացնի։
սա է լուրջ խնդիր։ Այսինքն մենք դրանով ենք ավականում դարձրել ֆորմալ հակառակ պարագայում մեր համանալությամբ եւ իրականության մեջ ավականինն է ներկայացական մարմինը գլխավոր։ Համակի է կարը գործում ավականու որոշումների շրջանակներում ու ավականն է դնորինում համակի սեփականությունը։ Հիմա մի բան էլ, օրինակ, եթե վաղը ազգային ժողով որոշեց, որ ընտրությունները համամասնական են, դրանից ավականու ակտիվություն չի փոխվելու։ Առավելևս, եթե ավականն իր կազմից անցնելու համակի ղեկավար, այսինքն դա մեկ թիմ է լինելու։ Այսինքն այդ երկխոսության բանավեճի բաղադրիչը ավելի է նվազելու։ Ու եթե նույն ռեսուրսի շրջանակներում ելին մարդկային նույն 15 հոգին նստելու է, ըստ որ մեր բանավեճի մրցակցելու իրար հավասարակշռելու բաղադրիչներ չլինելու, արդյունքում ինքը քիչ ռեսուրսի պարագայում մենք ունենալու ենք ավելի պասիվ ավականի, հա, որ պատկերացնենք, այսինքն նույնիսկ ընտրական համակարգը այդ հարցին չի արձականքում, չի պատասխանում։ Իսկ կներեք, այդ օրենսդրական նախագիծը առաջարկելուց ու ընդունելուց առաջ, հա, ձեզ որպես օրինակ համայնքների միության նախագահ չոր ձայնի իրավունք տրվելա, չեք բարձրաձայնել դրա մասին։ Մենք այդ դրա մասին միշտ ենք խոսում, միշտ ենք խոսել, բայց նաև եվրոպական խարտը, նաև պարտավորեցնում է բոլոր երկրներին, կառավարություններին նման որոշումների ընդունելուց առաջ ունենալ օրենքով ստանված խորհրդակցական մարմիններ, թե համայնքների հետ, թե մեր ասոցիացիաների հետ։ Բոլոր երկրներում նույնիսկ ասոցիացիաները կառավարության նիստերին են մասնակցում եւ այլն։ Հայաստանում իրենք հուսափում են, որովհետեւ նույն խոշորացման հետ կապված մենք ունենք ավելի այլ մոտեցում, որ իրավական, ասենք, նորմերի խախտումով է դա իրականացվում, առանց հանրության կարծիքը հաշվի առնելու եւ այլն եւ այլն։ Այդ իմաստով դա գալիս է դեռ, դա այս օրինակ նոր իշխանության հնարած քաղաքականությունը չի։ Նախորդ իշխանությունն է փոխել համանալությունը 2015 թվականին ու դրել դա։ Նախորդ իշխանությունն է ասել, խոշորացնում եմ 1, համամասնական ընտրակարգ եմ սարքում 2, որտեղ ես չեմ ուզում ուղիղ ընտրված մարդկանց հետ գործ ունենալ, ուզում եմ քաղաքական համակարգով կառավարել։ Հիմա այս երկու մոտեցումները, երբ որ իշխանապողություններ լինում, հա, ռևիզիայի տակ դրվեց, սկզբում հայտարարվում էր, բայց մի քանի ամիս հետո գործող իշխանությունը ուղիղ նույն ձևով շարունակում է նախորդ քաղաքականությունը, առանց որևէ դիսկուսիայի վերլուծելու նույն եղեկից համայնքից Շուշանը, թե ինչքանով է դարձունավետ այդ խոշորացումը, ինչն է տրամաբանական հիմքը, ոնց պետք է անի վարչատարածքային փոփոխություն։ Մենք ասում ենք, եկեք նստենք հասկանանք երկնի ամբողջ վարչատարածքային համակարգը ինչ պիտի փոխվի, դրա շրջանակներում այդ քննարկվի։ Բայց միևնույնն է, այդ խոշորացումը դիտարկվում է որպես քաղաքական գործիք ու այդ ճանապարհով են առաջ գնում։ Եթե դուք նույնիսկ հետևեք, բոլոր այն խնդիրները, որոնք որ լրատվությամբ դուք հետևում եք, ու գալիս են համայնքներից, խոշորացված համայնքներից, նույն Եղեգիսում էլ կար խնդիր, նույն Արենիում կար խնդիր Վայոցորից, նույն Բացի խոստով անենք, որ խոշորացումը ունի եւ առավելություններ եւ թերություններ։ Խոշորացման առավելությունը ո՞րն է։ Խորշորացման առավելությունները, օրինակ մեկը ես մեր համայնքով ասեմ, մենք ունենք 12 բնակավայր, նախքինում գյուղ, այդ գյուղերում կան գյուղեր, որ տարիներ շարունակ 10-ից ավել տարի ոչ մի գործ չի արվել, իսկ 2.5 տարվա ընթացքում ինչ խոշորացել է, լուսավորությունը արդեն կա, փողոցային լուսավորությունը, ասֆալտապատումը արդեն կան ու նմանատիպ այլ հարցեր։ Ինչի հաշվում է մյուս գյուղերի տարբեր ծրագրերի, մյուս գյուղերի, այսինքն փողը չի ավելացել, գումարը չի ավելացել, դա նշանակում է, որ սուբյեկտիվ որոշման վրա է, չէ՞, ասենք այսօր համայնքի ղեկավար խոշորացված ընտրվել է այս անձը, հա, ու սովորաբար դա գիտեք, երբ որ համայնքներում ատես լինում, երբ որ օրինակ կենտրոն համայնքի ներկայացուցիչ չի ընտրվում, ընտրվում է մեկ այլ համայնքի, ու նա ուզում է իր աշխատանքով ցույց տա, որ
մյուս համայնքների մասը մտածում ա որ քաղաքական աջակցություն ձևավորի բայց դա անում ա արդեն մյուս համայնքի ռեսուրսների հաշվում sense կոպիտ ասեմ այսինքն դա ռեսուրսների վերաբաշխում ա որը սուբյեկտի որոշում ա սրան մեջ ա խնդիրը այսինքն միևնույնն ա երբ որ դու խոշորացնելուց պետություն երբ որպես չես ավելացնում իրանց ռեսուրսների հնարավորությունները դա դառնում ա ոնց որ արմյութենական ընդհանուր կասկած ձևավորել ու թե դա ով ոնց կտնորինի սուբյեկտիվ աշատ այսօր համայնքի ղեկավարը դա անում ա ենթադրենք ծայրամասային բնակավայրերի համար վաղը մեկը կանի միայն կենտրոն համայնքի համար որտեղ որ օրինակ ընտրողների թիվը շատ է այսինքն դա շատ սուբյեկտիվ ա էլի ռիսկային լավ ավարտենք արդեն Պարոն Երիցյան, ես կցանկանայի ես մի երկու հարց ուղղել ձեզ։ Նախ միջև հարցերի ուղղելը կցանկանայի Շուշանին շարունակել համայնքների խոշորացման առավելություններից մեկը նշեմ։ Ֆինանսական առումով նշեմ, ասեմ, որ օրինակ նայեք, եթե մենք գյուղեր ունենք, որտեղ բնակիչների թիվը հասնում է միջև 100 մարդ ու այս գյուղերում համայնքային բյուջեն շատ քիչ է եւ ոչ մի ծրագիր չեն կարողանում անել։ Իսկ արդեն խոշորացման դեպքում, երբ քիչ թվականակով գյուղերը միանում են իրար, արդեն բյուջեի օպտիմալացումը տեղի ունենում եւ բյուջեի միավորումով կարողանում են ավելի շատ համայնքներում ծրագրեր անել, որպես ավելացում իմ կողմից նշեմ նաև բացասական կողմերը, քանի որ համայնքային խոշորացումը տեղի ունենում երկու փուլով, քնջային եւ շրջանային, ապա ասեմ, որ այսօր Հայաստանում այդ խոշորացված համայնքներ կան, որ կներեք, որ ասեմ, անիմաստ կերպով են խոշորացել, որպես որպես օրինակ բերեմ հերհերի օրինակը, որը որ կարող էր միավորվել վայքի հետ, բայց միավորել են ջերմուկի հետ։ Եթե նայենք, տեսնենք, որ հերհերը վայքին ավելի մոտիկ է, այս բացասական կողմից մեկն է, որ ինչպես ուզեր խոշորացրել են։ Հիմա անդրադառնամ իմ հարցերին, դուք նշեցիք, որ մեր իշխանությունը օրենք էր ընդունել, որպեսզի ուղիղ մարդկանց հետ ուղիղ ընտրված մարդկանց հետ նրանք գործ չունենան, այլ ընտրվեն անուղակի ընտրված մարդկանց հետ։ Այդ դեպքում ուզում եմ իմանալ մեր իշխանությունների քաղաքական շահը ո՞րն էր, որ իրանք սահմանադրության մեջ այդպիսի փոփոխություն արեցին։ Ինչ որ քաղաքական շահ հետապնդում էին։ Էմինի լիցքավորումը համակարգչի անվանաբար ավարտվեց, նրա համար ինքը դուրս մնաց։ Բայց ես ձեր հարցին կարող եմ պատասխանել, տեսեք։ Իհարկե, պարոն Խուշուզյան։ Համանդրությունը ընդունել է նախորդ իշխանությունները եւ իրենց համար միշտ խնդրահարույց ա եղել թիմերին կառավարելը։ Որքան շատ են թիմերը, այնքան ավելի դժվար է այդ կառավարելու համակարգը, հա, եւ դրա համար հատկապես նաեւ որ եվրոպական գործընկերները համարում են, որ արդյունավետ չի այդպիսի փոքր համայնքներ ունենալը եւ իրենք էլ խրախուսում են միավորումը համայնքների խոշորացումը դրա համար ոնց որ համընկավ համիշխանությունների ցանկությունը համ եվրոպացիների առաջարկը եւ իրենք սկսեցին տանել էլի մեծ դրամաշնոր վերցեցին մի քանի միլիոն դոլարանոց եւ սկսեցին այդ խոշորացման գործընթացը որը միշտ չի որ արդյունավետ է եւ արդարացված է ես լիովին ամինի հետ այդ առումով համամիտ եմ բայց քանի որ նաեւ համանդրության մեջ մտցվեց այդ ամեն ինչը հիմա այս նոր իշխանությունները ես որքան հասկանում եմ կուզենային որ ժողովրդավարական գործընթացները բարեփոխումները նաև թիմերին վերաբերեր բայց ցավոք սրտի քանի որ թիմերի մեծ մասը դեռևս հին իշխանությունների ներկայացնելն են այսքան հնում ընտրված շատ դեպքերում ոչ արդար ճանապարհով կամ կոռումպացված շատ անձնավորություններ են հիմա այս նոր իշխանությունները մտահոգություն ունեն որ լիազորություններ լայն լիազորություններ որ կան եւ հատկապես նաեւ բյուջեի մեծ ավելի մասնաբաժին հատկացնեն թիմերին Թիմերում ուղղակի կարող են ավելի շատ յուրացումներ անել, քան նախկինում։ Ես որքան հասկանում եմ, հիմնական մտահոգությունը, որ չեն շտապում բարեփոխումներ իրականացնել ժողովրդավարական տեղերում գործող իշխանությունները, դա է։ Դրա համար մյուս կողմից իրենք ֆինանսավորում են եւ փորձում են վերահսկել այդ բաներով, հա, սուբվենցիաների միջոցով ինչ որ ծախսեր ֆինանսավորում են։ Դա Եվ ուրեմն ասֆալտապատումն է հիմնականում որ առանցքային է որտեղ արյունատար ողովակների պես է տնտեսության համար հա այդ
ճանապարհների կառուցումը, որը 10 տարիներ չի եղել մեր մոտ։ Եվ ուրեմն դպրոցաշինությունն է, որոշ տեղեր նույնիսկ մանկապարտեզներ են կառուցում եւ այլն, այդ կարևոր ինչ-որ խնդիրներ փորձում են լուծել, բայց ճիշտ համակարգի դեպքում այդ փողը ոչ թե պետք է գնար կենտրոն, հետո կենտրոնից սուբսիդավորման կամ սուբվենցիաների միջոցով հետ գար, այլ այդ փողը պետք է մնար տեղում, եթե տեղում ժողովրդավարական նորմալ իշխանություն է, ժողովուրդը ինքն է ընտրել եւ վերահսկում է նաեւ իր ինստիտուտների միջոցով, քաղաքասարակության միջոցով, հասարակական կազմակերպությունի, մամուլի եւ այլն, նաեւ ավականու ուրեմն միջոցով, ուրեմն խնդիր չէ լինի եւ տեղում արդեն կսկսեն այդ ֆինանսները նորմալ ծախսել, ավականին արդեն քննարկելու բանկ ունենալ, թե այդ փողը ահագին փող ունենք, որտեղ ավելի առաջնային ծախսենք, ոնց ավելի արդյունավետ ծախսենք, ինչին աջակցենք։ Օրինակ Էմինը չհասցրեց ասել, բայց օրինակ կարևոր խնդիր կա, ավականները այսօր եւ համայնքները ընդհանրապես առանձնապես շահագրգռություն չունեն, որպեսզի իրենց տարածքում օրինակ ቱրիզմը զարգանա։ Դուք տեղյակ եք դրա մասին։ Որտեղ ճիշտ ասած, ոչ, պարոն Խուրշիդյան, ընդհանրապես ես տեսնում եմ, որ ձգտում չունեն ቱրիզմի հետ, բայց չի հասկանում, թե պատճառը ինչն է։ Որովհետև հենց մեր Արտաշատի ավականիներին ես ቱրիզմի զարգացման մի քանի ծրագիր առաջարկել եմ Արտաշատի համար, ու կարելի ասել ականջի հետև են գցել, բայց չի հասկանում ինչու։ Ասեմ ձեզ ինչու, որովհետև ቱրիստների քանակության աճը բերում է ծառայություն համայնքային բյուջեի վրա, բայց որևէ եկամուտ համայնքին բյուջեին համայնքի չի բերում։ Ճիշտ է, աշխատատեղերը ստեղծում, ինչ որ սոցիալական խնդիրներ է լուծում մի կողմից, հա, եւ եթե պարտաճանաչ են ավականիները, անուղղակիորեն իրենք կհասկանան ቱրիստների մուտքի շահավետությունը իրենց համայնքի համար, բայց բյուջեին ինքը բերում է լրացուցիչ ծախսեր, օրինակ ախտահանության տեսքով, հա, որովհետև եթե ջերմուկում օրինակ կրկնակի երակի ավելի շատ ቱրիստներ են մուտք գործում, զբոսաշրջիկներ, հա, նույնիսկ ներքին ቱրիզմի, քան բուն ջերմուկի բնակչությունն է։ Դե պատկերացեք, ասենք, եթե պետք է ախտահանության վրա ծախսեն 3 միլիոն դրամ տարեկան կամ 10 միլիոն, չգիտեմ, պայմանական թիվ եմ ասում, հիմա պետք է ստիպված 30 միլիոն ծախսեն ու սպասարկեն ቱրիստներին։ Ամբողջ աշխարհում այդ հարցը լուծվում է հետևալ կերպ. հյուրանոցային հարկ կոչված կա, որը որ շատ փոքր հարկ է, մեծ բան չի, բայց յուրաքանչյուր հյուրի վրա հյուրանոցը միշտ նշում է, ասենք դուք էլ որ ուզենաք արտասահմանում booking անել, ասենք ինչ որ հյուրանոց վարձակալել սենյակ, այնտեղ նշվում է, որ բոլոր հարկերը ներառված են գնի մեջ, բայց հյուրանոցային հարկը առանձին տակը նշվում է ինչքան է, որտեղ տարբեր քաղաքներ դա համայնքների նշվող հարկն է, տարբեր համայնքներ տարբեր հարկ են դնում։ Այսինքն այն համայնքները, որ շատ մեծ հոսք կա ቱրիստների, իրենք բարձր են դնում այդ, այսինքն եթե մի քիչ պակասի դրա արդյունքում ቱրիստների հոսքը հյուրանոցային գների աճի պատճառով, իրենք առանձնապես չեն տուժի, բայց ասենք այն համայնքները, որ ուզում են խրախուսեն, փոքր են դնում այդ հարկը, դա կարող է լինել օրինակ 1%, հա, մեծ գումար չի, ընդենտատենք $100 պետք է վճարեք, $101 է դառնում օրական, ասենք այդ վարձը, որ պիտի վարձակալեն, բայց այդ գումարները, երբ որ հավաքագրվում են արդեն հազարավոր ቱրիստների հաշվարկով, բավական լուրջ գումար է ձևավորվում, որ մարդիկ արդեն ուրեմն կարողանում են ծախսել եւ ախտահանության վրա եւ ենթակառուցներ ձևավորելու վրա ቱրիստների համար, հա, որտեղ մենակ ቱրիստներին նաեւ սպասարկման տարբեր բաներ, ենթակառուցներ չէ պետք է ձևավորվի, ճանապարհները պետք է բարեկարգ լինեն, լուսավորությունը պետք է ավելի լավ լինի, մակրությունը պետք է հետևեն, հա, տեսքը վերջո քաղաքի պետք է ավելի գրավիչ լինի, այդ ամենը ծախսա պահանջում եւ այդ ቱրիստներից եկած գումարը ավելի բարելավում են։ Այն ինչ որ մեր մոտ չկա, որտեվ էլ եմ ասում, այդ հարկը քանի որ չեն մցնում, պաշտոնապես ոչ մի բան ቱրիստներից համայնքներին չի գալիս, դրա համար էլ շահագրգռված չեմ։ Ուրիշ օրինակ ձեզ բերեմ, օրինակ ձեռնարկությունների գործունեությունից որևէ մասնաբաժին էլի համայնքին չի գնում, ոչ շահութահարկից, ոչ եկամտային հարկից, ինչի, դրա արդյունքում որ չի գնում, համայնքը նույնիսկ բիզնեսի զարգացման մեջ, բացի էլի եմ ասում, այն հարցից, որ սոցիալական կոմպոնենտ կա եւ բիզնեսի զարգացման արդյունքում մարդիկ աշխատատեղեր են ստանում եւ սոցիալական խնդիրներ են լուծում համայնքում, բայց համայնքային բյուջե ոչինչ չի մտնում եւ արդյունքում համայնքը էլի հատուկ ջանքեր չի գործադրում, որպիսի ասենք բիզնեսները գան հենց իր համայնք։ Օրինակ ես ձեզ բերեմ Վիշեգրադի հենց մի օրինակ, որտեղ որ մի գերմանական ընկերության համար, ուրեմն ընկերությունը ավտոկառուցող ընկերություններից մեկ ուզում էր մասնաճյուղ բացել արևելյան Եվրոպայում, որտեղ ավելի էժան է աշխատուժը, եւ 3 խոշոր քաղաքներ, ուրեմն Չեխիայից, Լեհաստանից եւ Սլովակիայից մրցում էին իրար հետ
որպեսի այդ ուրեմն արտադրությունը գար հենց իրենց քաղաք եւ ոնց էին մրցում լրացիչ պայմաններ էին շահավետ առաջարկում արտոնություններ էին առաջարկում ասում են բոլոր ենթակառույցները մենք ձեր համար մեր հաշվին կանենք ճանապարհը ձեր գործարան միջև կկառուցենք լուսավորությունը կանցկացնենք խողովակները ջրատար ամեն ինչ մի խոսքով կանենք դուք մենակ թե եկեք մեր մոտ ձեր ձեռնարկությունը կառուցեք եւ ամենաշատ արտոնյալ պայմաններ առաջարկած քաղաքը շահեց այդ բանը մրցույթը եւ այդ գերմանական արտադրությունը եկավ իրենց քաղաք բայց արդյունքում համայնքը սկսեց տոկոսներ ստանալ այդ գործնական այդ ձեռնարկության գործնականությունից եւ դրա համար ինքը շահագրգռված էր այսինքն բացի նրանից որ սոցիալական խնդիրներ լուծվեց աշխատատեղեր բացեց եւ այլն եւ այլն ինքը նաեւ փող սկսեց վաստակել որի հաշվին համայնքը սկսեց զարգացնել մեր մոտ չկա նման բան համայնքները շահագրգռված չեն որովե մոտիվացիա չկա որ իրանք ինչ-որ արտոնություններ ապահովեն գնան իրենք առաջարկեն միգուցե ինչ-որ ձեռնարկությանը համոզեն ասեն գիտես ինչ կա լսել եմ որ դու ուզում ես տանես Աֆրիկային ընդհանրենք քո մասնաճյուղը արի բեր Հայաստանի այսինչ քաղաքում կամ այսինչ գյուղում կառուցի ես քեզ ամեն ինչով կապահովեմ պատկերացնու՞մ եք այդպես բան ինչի պետք է անի համայնքը դա ոչ մի շահ չունի դրա համար այսինքն մահագին մեծ ռեսուրս է կորում մոտիվացիոն ռեսուրս որ համանքապետերը կարող են դրանով զբաղվել մի քիչ գրագետ եթե լեզուներին տիրապետող լինեն կարող են ընդգնել աշխարհով ձեռնարկություններ մանգալ քնտրել համոզել բերել մասնաճյուղերը Հայաստան չէ չեն անում որտեվ շահագրգռված չեն էլի մեխանիզմը որտեվ սխալ է դրված չի գործում դա ինչ որ վերաբերում է Խոշիկյանից մի հատ հարցնեմ համեցեք մարի կցանկանայի իմանալ ի՞նչն է խնդիրը որ այդ турքերի սահմանման քաղաքականությունը Հայաստանում չի իրականացնում որն էլ մոտիվացիա հենց կհանդիսանա համայնքներում իրենց համայնքապետարաններին իրենց բյուջեից հատկացումներ անելու հենց туриզմի զարգացման համար ի՞նչն է խնդիրը ուրեմն տեսեք ընդհանրապես դա բացասական ավանդույթների հետևանք է որը որ ձևավորվել է դեռ նախին իշխանությունների օրոք դեր կենտրոնացման իշխանության, ռեսուրսների, լիազորությունների ամեն ինչի կենտրոնական իշխանությունը, որպեսզի իր աթոռները ավելի պինդ լինի, իր պաշտոնների ցանկաց չզրկվեն, ինքը տոտալ վերահսկողություն է ուզեցել իրականացնել։ Ինչի է դա պետք։ Որտեղ եթե համայնքը անկախ է, համայնքապետը անկախ է, համայնքում նաև ընտրությունների ժամանակ ում կուզենան կընտրեն, օրինակ խորհրդարանական ընտրությունների կամ նախագահական ընտրությունների։ Իսկ եթե համայնքը կախված է, ռոպե 1 նայում է կենտրոնական իշխանության ձեռքին, սուբսիդիաների համար, լրացուցիչ ինչ-որ վճարների համար, սուբվենցիաների համար, ուրեմն կենտրոնական իշխանությունն էլ ասում է, գիտես ինչ կա, մենք այս ընտրություն ունենք, մեզ եթե ձայներ չապահովեցիր, դու 5 տարի մոռացի, որ մենք քեզ ֆինանսավորել ենք, կգնաք ձեր լրիվ համայնքով սոված կզնկրտակ են, որ ասում է։ Դրա համար է եղել այդ դեր կենտրոնացումը, ոչ ժողովրդավարության հետևանքն է։ Ժողովրդավարական համակարգերում նման խնդիր չկա։ Հակառակը կենտրոնական իշխանությունը ավելի շահագրգռված է, որ իր լիազորությունները մաքսիմալ թեթևանա, որ ամեն ստից հարցով այդ համայնքի ժողովրդները չգան կառավարությունում միտինգ անեն, կառավարությունից ինչ-որ հարցերի լուծումներ պահանջեն, այլ այդ հարցերը լուծվեն տեղերում։ Բոլոր ցանկացած նորմալ երկրում դա բնական է, տրամաբանական։ Այնպես որ այդ տարբերությունն է եւ այդ վատ ավանդույթներն է ոչ ժողովրդավարական, որ բերե հասցել են նրան, որ հլա մարդկանց մտածողության մեջ կա, որ ամեն ինչ պետք է կենտրոնում Երևանում որոշվի, բյուջեի բաշխումից սկսած, ճանապարհները որտեղ ինչ պետք է կառուցվի եւ այլն։ Հիմա է, որ մի քիչ այդ առումով ապակենտրոնացման ինչ-որ նշաններ կա այն իմաստով, որ ճանապարհները բոլոր տեղերում կառուցվում են անկախ նրանից, այնտեղ նախկին հարապետական է գյուղապետը, նախկին բարգավաճական է, թե հիմիկվա բարգավաճական կապ չունի։ Մարդկանց մասին մտածելով հիմա կառավարությունը սուբվենցիաներ տրամադրում է, բայց դա պետք է ինչ-որ ժամանակ փոխվի, ինչ-որ ժամանակ հետո։ Հուսով եմ, որ նոր ընտրություններ, երբ որ կլինի եւ ամբողջը թիմ ընտրությունները նկատի ունեմ, ամբողջը նոր մարդիկ արդեն կընտրվեն եւ իշխանությունները ավելի հեշտ կաշխատեն այդ նոր մարդկանց հետ եւ կգնան այդ ապակենտրոնացմանը, որպեսզի այս ոչ արդյունավետ վիճակները վերանան։ Իսկ այդ տենդենսը վերացնելու համար օրինակ համայնքապետը, հենց համայնքի համայնքապետը ինչ քայլեր կարող է ձեռնարկի իր հնարավորությունների սահմաններում։ Այսինքն իրանք պետք է ինչ-որ լոբի անեն, լոբինգ անեն, այսինքն պահանջեն կառավարությունից, պահանջեն ազգային ժողովից իրենց լիազորությունների ընդլայնում եւ այլն եւ այլն, պետք է աշխատեն։ Բայց քանի որ էլի եմ ասում, համայնքապետերը հիմնականում հին մտածողության, հին ուրեմն բանի վարքի, քաղաքական վարքի մարդիկ են, որոնք միշտ սովոր են նայել կառավարությանը, իրենք համարում են իրենց ենթակա կառավարությանը, իրանք նույնիսկ չեն էլ պատկերացնում, որ իրանք լրիվ ինքնուրույն անկախ մարմին են։
կախված չեն ոչ կառավարությունից, ոչ մարզպետարանից։ Եվ այդ մտածողությունը, քանի որ կա, նաև իրենք մոտիվացված չեն ինքնուրույն ինչ-որ գործեր անելու, որովհետև եթե մարդ անդադար պետք է ուրիշի ձեռքին նայի, ուրիշի ուրեմն ինիցիատիվաներին նայի, նախաձեռնությունները, կառավարությունը ինչ կասի նոր անի, ինքը արդեն ինքնուրույնությունից զրկված է, ինքնուրույն արդեն ոչ մտածելակերպ ունի, ոչ էլ գործելակերպ։ Դա է պատճառը, որ պետք է Էմինել, որ ասում է, սերունդ պետք է փոխվի։ Մենք այս տրեյնինգները, որ անցկացնում ենք, նաև այդ հույսով ենք անցկացնում, որ երիտասարդության շրջանում գոնե ինչ-որ մարդիկ հետաքրքրվեն մտնել թիմեր, թեկուզ որպես ավականի, վաղը մյուս օր որպես համայնքապետ։ Ես ես հավաստիացնում եմ, բոլոր այս հարյուրավոր երիտասարդներ, ում մենք տրեյնինգ ենք արել, երբ որ շփվում ենք ձեր հետ, ձեզանից մի զգալի մասը 10 անգամ ավելի մեծ պոտենցիալ ունի իր մեջ, եւ գաղափարական, եւ պատրաստվածության տեսակետից, եւ նախաձեռնողականության տեսակետից, քան այսօրվա գործող համայնքապետերը, որոնք որ ուղղակի ինչ-որ մի խմբավորման ներկայացուցիչ են կամ նախկին ինչ-որ քրեական տար են, որոնք որ իրենց ազգուտակով որոշել են, որ այս գյուղը մերն է, ասենք ընտրվել են ու sense գնում է, այլ ավանդաբար գնում է, ասենք եթե դաժե փոխվում են, իրար մեջ պայմանավորվում են, թե հաջորդով պետք է լինի, մեկ-մեկ են մրցակցություն անում տարբեր ցեղերի միջև, հա, ասենք ազգակցական ցեղերի։ Բայց եթե ֆինանսներ լինի տեղերում, եւ եթե ասենք պատկերացնում եք, միտեղ նորմալ գյուղապետ ընտրվի, միտեղ աննորմալ կրիմինալ գյուղապետ ընտրվի, այդ նորմալ գյուղապետի իշխանության ներքո այդ գյուղը կսկսի ծաղկել, իսկ այս աննորմալի ներքո այդ գյուղը կսկսի արտագաղթել եւ վատ վիճակում լինել։ Բարձի որ այնտեղի մարդիկ կհասկանան, որ շատել, որ իրենց ցեղակցին են ընտրել, ինքը բանի պետք չի, ավելի լավ ոչ ցեղակից, բայց ազնիվ նորմալ մարդու ընտրեմ, որ բոլորը բարգավաճեն, այլ ոչ թե մենակ այդ մի ընտանիքը։ Այտենց կամած-կամած լուծվում է այդ հարցը, այսինքն միշտ էլ տեղերում իշխանությունը որակի տեսակետից պատրաստվածության ավելի ցածր է, քան կենտրոնական իշխանությունը, որտեղ սելեկցիան ավելի փոքր թվով մարդկանց միջև է տեղի ունենում, հա, տեղերում։ Բայց այդ բնական ընտրությունը, գյուղերի միջև մրցակցությունը, համայնքների միջև մրցակցությունը բերում է նրան, որ անդադարձ են տալի մատով իրենք իրենց գյուղապետում, ասում են, այ տենում ես կողքի գյուղը նորմալ գյուղապետը չի գողանում, նորմալ նախաձեռնողական է, գնում է ստեղից ընդդեմից արդ ինչ-որ բաներ է բերում իր գյուղի համար, ճարում բերում, ինչ-որ մեխանիզմներ է ստեղծել եւ գյուղը ծաղկում է, իսկ դու անբանի մեկն ես, էլ քեզ չեն կընտրի։ Պարս մեթոդաբանություն, այսքան էլ այդ անբանը իրենց ազգակից լինի, մեկ, երկու, իրենք երեք է կհասկանան, որ ազգակցական մեխանիզմով ընտրելը սխալ է, այլ ընտրելը պետք է լավագույնին, ով լավ կարա կառավարի։ Դա է տեղական ինքնակառավարման ամբողջ իմաստը։ Եվ այդպիսի մրցակցությունը, որ կարող է բերել գյուղերի ծաղկելուն, էլ չեմ ասում իհարկե, որ այդ քրեական տարերը, որ պետք է յուրացնեն այդ միջոցները, նաև պետք է իրանց իրավական վերահսկողություն լինի, որպեսզի թույլ չտան։ Այդ թվում իրավապահ մարմինները դրանով պետք է զբաղվեն, քաղաքացիական հասարակության ներկայացներ արդեն ասեցի, հա, վերահսկեն, որ բյուջեն բաց դրված է, ավականու միստերը հեռարձակվում է, մարդիկ կարող են տեսնել, ինչ է կատարվում, եւ եթե տեսնում են, որ այդ մարդը ոնց որ այն Մայեսյանի գյուղապետը, հա, որ տեսել եք այդ վերջի լուրը։ Եվ երբ որ մեր Facebook-յան խմբին կանթամակցեք, վաղը ձեզ լինքը կուղարկեմ, մեր Facebook-յան խմբը երիտասարդ ակտիվիստ է կոչվում, այնտեղ կիսվում եմ ես տենց հետարքիր նյութեր, այդ թվում թիմերին վերաբերող, որ լինում է, հետքը հետաքննել էին, հետաքննող լրագրողների հետ լրատվամիջոցը, եւ պարզել են, որ այդ Մայեսյանի գյուղապետը, ուրեմն իր կնոջը, իր աղջկան, իր զոնքաճին, բոլորին սոցիալական օգնություններ է մեծ-մեծ ուրեմն տրամադրել, եւ զանգում հարցում են, բայց ինչի է տրամադրել, ասում է, դե կնոջս 60-ամյակներ է, դա էլ արի գումար են տրամադրել, ասենք ինքը չի էլ պատկերացնում, որ դա ապօրինություն է, որ տենց բան չի կարելի անել, ինքը մտածում է, դե ես եմ տերը տնօրինը մեր գյուղի, ինչ կուզեմ կանեմ, էլ չեմ ասում, որ ինչ-որ հողեր էր կոպեկներով սեպական աշնորը հսկայական, այդ բոլորով հիմա քրեական գործեր կհարուցվի իհարկե, բայց ուզում ասեմ, այդ մտածողությամբ մարդիկ չեն կարող զարգացնել համայնքը, ուզում է 10 անգամ բյուջեն ավելացնես, ինքը ուղղակի 10 անգամ ավելի շատ կսկսի յուրացնել, միչեր որ վերահսկողություն չլինի, քրեական գործեր չլինեն, բայց նաև տեղի բնակչությունը չպահանջի հասկանալը, որ ինքն է տերը իր գյուղի, ոնց որ մենք ասում ենք, մենք ենք տերը մեր երկրի, ուրեմն գյուղի բնակիչներն է պետք ավելի մասնավոր դեպքում ասեն, մենք ենք մեր համայնքի տերը, եւ այդ մտածողությունը պետք է զարգանա, որպեսզի կարողանան գյուղերն էլ զարգանան։ Ուղղակի այդ կլանների դեմ պայքարը այնքան դժվար է, եթե իրենք այդ քնամի ծանոթ բարեկամ այդ սկզբունքով ինչ-որ մեծ թվաքանակ են կազմում գյուղում, ու մեկը մեկին ոնց որ մտածողությունը պետք է մեկը մեկին պիտի պահի, որ ինչ-որ
տեղ ունենալու ինչ որ բանի հասնի ու այդ միտածողության դեմ պայքարի ոչ ոք հաստատած վայրերում որտեղ արտադրված է համամիտ համամիտ եմ ասում պատվի հարցը համարվում ուղղակի ուրեմն ասեմ ձեզ ամեն ինչն էլ դժվար է լավ երկիր կառուցելը հեշտ չի լինում եվրոպական երկրները մանանայիպես երկնքի չեն ստացել իրենց ծաղկուն երկրները այդ համայնքները որ մտնում ես հավեսդ գալիս է մի օրում չի եղել պայքարի արդյունքում ա եղել շատ երկարատև դժվար պայքարի մեր երկիրն էլ մի օրում չհասանք հա այս ժողովրդական վիճակներին էլի պայքարի արդյունքում է երբեմն շատ դժվար պայքար ես երկար տարիներ այդ պայքարի մեջ եմ եղել հիմա դուք ձեր համայնքի մեջ պետքա չեմ ասում նույն անցնեք հիմա բարեբախտաբար այդ ամեն ինչից կարելի է խուսափել բայց պետքա ինչ որ մի քիչ ջանքեր գործադրեք եթե ուզում եք ձեր համայնքը ծաղկի Մանավանդ դուք ունեք արդեն հզոր դաշնակիցներ, իդեմս ժողովրդավարական այն ուժերի, որոնք չեմ ասում պապադի իշխանության մեջ նաև քաղաքասրակության ձևով եւ այլն այսօր կան եւ ձեզ կաջակցեն, կոժանդակ են այդ պայքարի մեջ։ Լրատվամիջոցները, որոնք այսօր շատ ավելի ազատ են եւ կարող են աջակցել շատ հարցերում։ Եվ մնում է բարձրաձայնել միայն։ Այդպես է, իրար օգնելով պետք է մեր երկիրը շնացնենք ձեր համայնքներից սկսած։ Պարոն Խուշոդյան, կարող եմ մի բան ասել, ավելացում անել։ Ասեք։ Ուրեմն բերեմ Եվրոպայի փորձի օրինակը, Եվրոպայում որոշ համայնքներում, կարելի է նաև ասել բոլոր համայնքներում կա համայնքի կառավարիչի մոդելը։ Այս համայնքի կառավարիչի ձեռքում է գտնվում համայնքի ֆինանսները, այսինքն համայնքի ավականին ու ղեկավարը հաստատում են այդ զարգացման պլանը, ֆինանսները տալիս են կառավարչին ու այդ բոլոր ֆինանսների գծով կառավարիչն է զբաղվում։ Ինձ թվում է այդ առաջին հերթին կոռուպցիայից խուսափելու գործիք է ու երկրորդն էլ այս համայնքի ղեկավարը արդեն չի ասում, եթե այս համայնքի ղեկավարը տեր ու տնօրինը ես եմ, ինչպես ուզեմ, այնպես էլ կօգտագործեմ այս ֆինանսներին, ստվում է այդ ճիշտ մոդել է, եթե կարողանանք Հայաստանում էլ այս մոդելը ստեղծել, ստվում է ավելի լավ համայնք կունենանք։ Ճիշտ եք ասում, այն իմաստով, որ կան պրոֆեսիոնալ կառավարիչներ, որոնք որ նշանակովի պաշտոններ են, եւ կան ընտրովի բարմիններ, համայնքապետեր, որոնք որ քաղաքական պաշտոններ են։ Այսինքն, երբ որ ասում են արհեստավար կառավարում, այդ արհեստավարությունը ապահովում են հենց այդ մասնագետները, որոնք որ մենեջերներ են, հա, այսինքն իրենք քաղաքական պաշտոն չեն, իրենք կարող են 10 հատ համայնքապետ կարող է փոխվի, բայց իրենք մնան իրենց տեղում, քանի որ իրենք այդ աշխատող մարմինն են կոպիտ ասած։ Դրան է գնում, եւ Հայաստանում կամաց-կամաց դրան է գնում, դա խաթարված էր այդ համակարգը մեր մոտ շատ համայնքներում, այն իմաստով, որ այդպիսի պաշտոնի էլ, ասենք համայնքապետը գալիս է իր ազգականին դնում է, անկախ նրանից այդ ազգականը բանի պետք է, թե չէ պրոֆեսիոնալ կարողություն ունի, թե չէ կամ ինչ-որ ծանոթին կամ ինչ-որ ընկերոջը, բայց կամաց-կամաց նաև աշխատելով, պաշտոնավորելով ինքն էլ է հասկանում, որ իր գործն էլ է թեթևանում, երբ որ ուրեմն այդ ադմինիստրացիայի ղեկավարը, հա, աշխատակազմի ղեկավարը, բանի մաս մասնագետ է լինում, լավ կառավարիչ է լինում, իր գործն էլ է թեթևանում։ Նույնը օրինակ հաշվապա, պատկերացնու եք հաշվապայի փոխարեն բերի դնի իր կնոջը, որը հաշվապայությունից բանի գործ ոչ մի գաղափար չունի։ 1-2-3 սխալ հաշվապահության արդյունքում ինքն էլ կտուժի, համայնքն էլ կտուժի, մի օր է կարող գնալ նստի, նույնիսկ եթե յուրացում չի արել, բայց սխալ հաշվապահության արդյունքում կարող է ինչ-որ կորուստներ ունենալ, չէ՞։ Կամաց-կամաց այդ դիտակցությունը գալիս է, բայց նաև իհարկե պետք է պահանջել, համայնքը ինքը, համայնքի բնակիչները պետք է պայքարեն այդ ամեն ինչի համար, որտեղ շատ տեղերում տենց ինքն իրան չի ստացվում, պետք է բացատրել, փոխել, եթե անհասկացող համայնքապետ կա, փոխել, եթե անհասկացող ավականիներ են, եւ ձեզանից շատ բան է կախված։ Եկեք սրանով ավարտենք, Ժորժ ջան։ Արդեն 7-ը։ Շնորհակալություն, պարոն Խուշոդյան։ Համեցեք։ Այսօր հետաքրքիր վեբինարների շարք ունեցանք ու կարծում եմ մեր երիտասարդները, որ ներգրավեն ու թիմերի զարգացման իրենց ծրագրերը կազմեն, կհասնենք շատ լավ արդյունքների։ Շատ լավ, շատ լավ, Ժորժ ջան։